Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Այո, պատվարժան։ Մենք քննարկեցինք և ուզում եմ, որպեսզի առավել պարզ լինի այդ դիրքորոշումը։ Մենք նախագահ դատավորի անձնական կաշկանդողության կամ կանխակալության մասին կոնկրետ փաստեր չունենք, չեն տարածում։ Բայց այն ինչ որ դուք ներկայացրեցիք, այդ օբյեկտիվ փաստերը, որ աշխատել եք պարաշաբաթի բաժնում, Ներողություն, պարաշաբաթի բաժնում չեմ աշխատել։ Ներողություն, որտեղ։ Ես աշխատել եմ Արմավիրի մարզի քննչական վարչությունում, կոնկրետ իմ աշխատանքի վայրը եղել է Արմավիր քաղաքում։ Գործը քննվել է Էջմիածնի նստավայրում, ես վարորդի քննության հետ որևէ առնչություն չունեցա։ Այն քննչական մարմնում, որը որ մարզային վարչությունն է քննչական, աշխատելու փաստը և կոնկրետ քննիչների հետ ակամայից գործընկերային հարաբերությունների ունենալու հանգամանքը, դատախազությունում աշխատել է ներկայիս մեղադրողի հետ գործընկերային հարաբերություններ լինելու և այլն, ինքնին մեր մոտ առերևույթ թույլ է տալիս կարծելու, որ հնարավոր լինի հետագայում որևէ կանխակալություն։ Ընդգծում եմ, չունենք նման բան, բայց չենք էլ կարող հակառակի վստահություն ունենալ։ Իհարկե, այս հարցը մեր համար այդքան էական չի լինի, եթե ամենաառանցքային հարցը հիմա չքննարկվի։ Ուրեմն, ինչպես գիտենք, քրեական գործում կա իրավեն ապացույց հանդիսացող, ուրեմն, այդ թմրանյութը մեծ հարց է ընդհանրապես եղել է, թե չի եղել, թմրանյութը թե թմրանյութ չի։ Եվ ընդհանրապես դա ի սկզբանե կար, թե չկար, կամ հետո ոնց է անհետացել։ Հիմա այդ մասով քննության պարագայում պատվարժան դատարան ակամայից չի բացառվում, որ նորից ձեր նախկին գործընկերների հետ կապված ինչ-որ հարցերի քննարկման անհրաժեշտություն առաջանա, որ ոչ մեկը չեն կարող կանխատեսել ինչ ծավալի կլինի, և նաև հսկողություն իրականացնող դատախազության հետ կապված։ Այսինքն, մեր մոտ կարող է օբյեկտիվ կասկած առաջանալ, որ ինչ-որ փուլում հնարավոր է մակրային հարաբերություններից և գործընկերային հարաբերություններից ելնելով կաշկանդողություն լինի։ Գուցե չլինի, այսինքն, դա միանշանակ անդին չի։ Բայց Եվրոպական դատարանի մոտեցումը կայանում է նրանում, որ եթե կան օբյեկտիվ փաստեր, որոնք որ կարող են կասկածի տեղի տալ, ապա դատարանը պետք է այդ գործը չքննի, որպեսզի հնարավոր բոլոր տեսակի կասկածները վերացվեն։ Հիմա մենք չենք ուզում սկսենք մի վարույթ, որը հետո կարող է հանկարծ կասկածի տակ դրվի, հետևաբար վերը նշված հանգամանքներից ելնելով, պատվարժան դատարան, մենք խնդրում ենք բացառ հայտնել և այդ կասկածները բացի դատարանի հավաստումը, որը մի համար հարգելի է, բայց նաև վերջնական չի կարող փարատել, որևէ կերպ օբյեկտիվ կերպով այդ կասկածները չեն կարող փարատել։ Պատվարժան դատարան, նորից չընթերցեմ, ընդհանուր առմամբ հիմքերը ինչ որ նշել եմ դա է, իհարկե այն ծավալը չէին կարող սենց գրավոր ներկայացնել, որը որ այն վիճակում կներկայացնեին, բայց ընդհանուր կանոններով նշել եմ և մի ավելացում էլ եմ ուզում անել։ Սովորական քննությունը, որը որ թմրանյութի անհետացման հետ կապված որոշած վարորդը պետք է լինի, դա պետք է ներառի այդ ժամանակ հատվածում Արմավիրի մարզային քննչական վարչության բոլոր աշխատակիցների հարցաքննությունից։ Սա ողջամտության մեջ է, երկու պատճառով։ Մեկը պետք է լինի, թե ընդհանրապես որևէ առնչություն ունեն դրա անհետացման հետ, թե չէ, և երկրորդը ինչ տեղեկություններ ունեն դրա մասին։ Այսինքն, տեղեկությունն օբյեկտիվությունը ողջամտորեն դա է ենթադրում, և այստեղ մենք չենք կարող բացառել, որ նաև այդ վարորդը ձեզ հարցաքննելու կարիք լինի, այդ հանգամանքների հետ կապված։ Այսինքն, այն ինչ որ նշեցի, դրան ավելացրեցինք նաև այդ փաստարկը, և մենք գտնում ենք, որ նաև որևէ փուլում այս հարցի քննարկման ժամանակահատվածում մենք չենք կարող վստահ լինել, որ օրինակ հիմա չի առաջանում այնպիսի հարց, որտեղ կաշկանդողություն չի լինի։ Ամենապարզ օրինակներից մեկը բերեմ, եթե օրինակ այս թմրանյութի հետ կապված դուք որևէ որոշում կայացնեք, որը կարող է բացասական անդրադառնալ այն վարորդի հետ, այսինքն որակյալ դարձնի նետերի արարքը, այստեղ կարող է նորից կաշկանդողության հարց առաջանալ։ Կարող է և չառաջանալ։ Ես ուզում եմ այդ մասը հստակ լինի, էլի, բայց եթե կասկածը օդում կախված է, որ կասկածը օբյեկտիվ է, ոչ թե ուղղակի մենք մի կարծիք ենք արտահայտում։ Հետևաբար այդ օբյեկտիվ կասկածը պետք է վերացվի, վերացման միակ եղանակը դա բացառ հայտնելն է, միջնորդություն ներկայացնելու իրավունքը։ Դա ներկայացվեց բացառ հայտնելու մասին պաշտպաններ Արսեն Բաբայանի, Սերգեյ Հարությունյանի և Միրեն Սարգսյանի կողմից միջնորդություն։ Միջնորդության վերաբերյալ կողմերը կարող են դիրքորոշում ներկայացնել, եթե այդպիսի անելու ցանկություն կա։ Հարգելի հանրային լրատու, ունեք։ Ժանրական պաշտպանական կողմի ներկայացրած միջնորդությունը լսելով և դրանում նշված հիմնավորումները, գտնում եմ, որ բավարար չեն դիտարկելու գնահատման տեսանկյունից, որ առաջադիտորդի մոտ ներկայացված հիմնավորումներով կարող են կասկած հարուցվել դատարանի առաջադրության կամ կողմնորոշման մեջ։ Գտնում եմ, որ անհիմն է միջնորդությունը։ Լսելով կողմերի դիրքորոշումները և քննարկելով ներկայացված միջնորդությունը, դատարանը որոշում է ներկայացված միջնորդությունը բավարարել և քրեական վարույթով հայտնել բացառ։ Քրեական վարույթը կհանձնվի դատարանի աշխատակազմ վերահամակարգման համար։ Դատական նիստը հայտարարում է փակված։